Ելենա Արշականի «Ուրիշի ընտանիքը» սերիալում Էդոն ու Նորոն միասին մտնում են վերջինիս տուն։ Էլիզը տանն է։ Երբ Էդոն տեսնում է նրան, առանց բառ ասելու շրջվում ու դուրս է գալիս սենյակից։ Էլիզը, զգալով լարվածությունը, շտապում է նրա հետևից։ Փորձում է մի երկու բառ ասել հասկացնել, որ այս լռությամբ ու լարվածությամբ հնարավոր չէ շարունակել։ Ասում է, որ Էդոն հաճախ է գալ գնալու իրենց տուն և լավ կլինի ամեն բան միանգամից պարզեն, մաքրվեն ներքին վիրավորանքներից ու նեղացկոտությունից։ Սակայն Էդոն, սառն ու կտրուկ, ասում է, որ այլևս չունի ոչինչ լսելու կամ բացատրելու կարիք, որովհետև իր համար արդեն ամեն բան պարզ է։ Հետո, առանց հետ նայելու, հեռանում է։ Էլիզը մնում է սենյակի մուտքի մոտ նայելով դատարկ դռանը, որի հետևից հեռացավ մի ժամանակ իրեն թանկ մարդը։ Քիչ անց Էլիզի մոտ է գալիս Հասմիկը։ Նա ոչ մի կերպ չի հանդարտվում հասկանալով, թե ինչ ցավ է պատճառել Էլիզին, բայց Էլիզն այս անգամ կտրուկ է ու վճռական։ Ասում է, որ այս անգամ Հասմիկը անցել է թույլատրելիի սահմանը, որ ինքը այլևս չի հավատում նրա անկեղծությանը և նույնիսկ կարիք չունի ոչ խոսելու, ոչ էլ ներելու։ Հասմիկը վիրավորվում է տեսնելով, որ Էլիզը այսքան կոպիտ է դարձել իր հանդեպ, սակայն այս իրավիճակում Էլիզն ընտրում է արժանապատվություն և լռություն փոխարենը երկար բացատրությունների։ Նույն այդ ժամանակ Արշակը տանը զրուցում է Մագդայի հետ։ Նրանք կրկին վերադառնում են Նորոյի ու Էլիզի թեմային, չնայած անցել է որոշ ժամանակ։ Արշակն առաջարկում է մի կողմ դնել ամեն ինչ, անցնել առաջ, բայց Մագդան անկեղծորեն ասում է, որ չի կարող։ Չի կարող մոռանալ, որ Նորոն ու Էլիզը քույր ու եղբայր են, ու այդ ճշմարտությունը այնքան խոր ցավ է պատճառել, որ նույնիսկ հիմա վերքը բաց է։ Արշակը լռում է։ Բայց այս ամբողջ զրույցին պատահական ականատես է լինում Արևիկը։ Փոքրիկը լսում է ու հասկանում, որ Էլիզը խաբել է իրեն։ Խաբել է այն մարդու հետ, որի հետ կապվել էր ոչ միայն որպես դայակ, այլև որպես ընկեր ու վստահելի մարդ։ Արևիկը հեռանում է շփոթված ու նեղացած։ Նրա մանկական աշխարհը ևս ստվերվում է ստյով։ Մի բան արդեն պարզ է, այս ընտանիքներում ճշմարտության բացահայտումից հետո ոչինչ նույնը չի լինելու։ Հարգելի հետևորդներ, արդյոք Էդոն ու Էլիզը կհաշտվեն։ Գրեք մեկնաբանություն։